Գրքի հիմնական մեսիջը նա է, որ դու կարող ես հասնել նրան, ինչ երեկ երազանք էր, այսօր գործողություն, իսկ վաղը կդառնա իրականություն։ Խոսքը Սամվել Գևորգյանի «Mindset Code. Օրվա քո ռիթմը» գրքի մասին է, որը պարզ և հստակ ճանապարհային քարտեզով ամեն օր օգնում է ընթերցողին դառնալ ավելի արդյունավետ, կարգապահ և նպատակասլաց։ Գիրքը պարզապես կարդալու ու մի կողմ դնելու համար չէ։ Յուրաքանչյուր էջ, որը համընկնում է տարվա օրերի հետ, առաջարկում է գործիքակազմ, օգնելով վերափոխել առօրյան, դարձնել այն ավելի հետաքրքիր, կառուցողական ու իմաստավորված։ Ամեն օր ունի իր անվանումը, օրինակ, ճկուն mindset, օր 84, ունի իր միտքը, գաղափարը, ունի իր պատմությունը, թե ինչ է դա նշանակում, ունի իր գործողությունը, թե ինչ անես, որպեսզի լինես ճկուն, և ունի իր փոփոխության մտածելակերպը։ Գիրքը ընթերցողին յուրաքանչյուր օր առաջարկում է մեկ միտք և մեկ գործողություն, օգնելով բացահայտել սեփական ներուժը, զարգացնել ուժեղ կողմերը և ձևավորել ճկուն ու համագործակցող մտածելակերպ։ Հեղինակի համոզմամբ այս հմտությունները անհրաժեշտ են բոլորին կյանքի որակը բարելավելու համար, անկախ մասնագիտությունից։ Ի դեպ, գիրքը միայն հայալեզու ընթերցողի համար չէ։ Առաջին անգամ Հայաստանի պատմության մեջ հայ հեղինակի գիրքը հրատարակվում է նույն օրը միանգամից երեք լեզվով՝ հայերեն, ռուսերեն և անգլերեն։ Այդպիսի բան չի եղել ընդհանրապես, ու դա շատ ուրախալի փաստ է, ինչու, որովհետև հայերենով թիրախավորում ենք հայկական շուկան, ռուսերենով ԱՊՀ երկրները և անգլերենով համարյա ամբողջ աշխարհը կամ աշխարհի կեսը։ Գիրքն արդեն լայն արձագանք է ստացել և դրա կարևոր պատճառներից մեկը հեղինակի անցած ճանապարհն է ու նրա տված խորհուրդները։ Վստահ ենք, մեր ընթերցողին շատ օգտակար կլինի, նույնիսկ շատերի օրը կփոխի, շատերի շաբաթը կփոխի, եթե շարունակեն ամիսը, տարին, իսկ գիտենք, եթե տարին կարողանում ես փոխել, կարող ես փոխել կյանքը, այնպես որ խորհուրդ եմ տալիս անպայման յուրաքանչյուրս այս գրքով արթնանանք, անպայման կարդանք, օրվա լիցքը, ռիթմը ստանանք ու անցնենք գործի։ Նախատեսվում է, որ հաջորդ տարի գիրքը կհրատարակվի ևս 5 լեզվով։ Ծաղկանուշ Միրզոյան, Ռաֆիկ Սողոմոնյան, Լուրեր։